Ծուր ախպեր, ճարտար ախպեր։ Բարավ եմ գիլնը, ուր երկու լաջ։ Ան մեկ լաջ ճուչն, ճարտար էր, լան մեկ էլն ծուր։ Կով եմ կեր անունց, ան ծուր լաջ հմեն որ կտաներ, կթղներ սարվե կգիր։ Օր եմ տարավ, իթուղ սարվե, կով կուրուսավ։ Կնաց կովու հիտիվ կանիրը, տեսավ քրքրոժիկըմ կայնիր վր քարին։ Անու էսաց, քրքրոժիկ, դու իմ կով չստիսիր։ Քրքրոժիկ կլող թապիտու։ Էլմել խարցնից էսաց, իմ կով չստիսիր։ Էլմել կլող թապիտու քրքրոժիկ։ Անել հիշուն ցիտու, էսաց քուտիրու խենանից իմ, դու ձեն չսից է։ Քարըմ էզար, քարը տեպավ ուրիշ քարերուն, զենք զենք ալեն, պամ ընկավ տակ։ Գնաց հիրիշկից, տեսավ գուգում եմ ուսկը։ Գուգում ուսկին իպը պախից։ Օրըմ ծուր ախպեր, ուր ինձ տոր պետքը ճղճղեր, կազին հանտվետ ընցներ։ Անշուտ խասավ, կացին իտու մա կլխուն, արավ երկու տապակ էթալ մա փուղուցին։ Ճարտար ախպեր իրը տեսավ, կազին ճանդակ տարավ էթալ ուրինց խուրվե, իսաց տոր չնգնինք բալեմ։ Երկու իրիքոր տեղ չթղին, ուր կան չիկին կազին հիտիվ, չուրան մեկ օր իկին մա ծուր ախպեր։ Սիցին կազին չստիսիր, էսաց ինչ բոշ բարատական կգեք, վելա իսպանիցը թարցը մի խուրվե։ Ճարտար ախպեր ուր կլսը, շուտ կվազը, կուտուշքիրով սիվ քոշն վիս կկտրը, կթալը խուրվե, վար կազո ճանտակին, ուր կազին չերևա։ Հուքմթը մարդիր կյան կիրիշկին, ծուր ախպեր կսը, ես իլնիմ խանիմ։ Ճարտար կսը, դու չսկարը, իս մտնիմ խանիմ։ Ճարտար ախպեր կմտնը խուրվե, կսը, ձի կազին մուրուսով էր, թի անմուրուս։ Կսին, դու խան տուս, մուրուսով է։ Ճարտար ախպեր էլըմ կխարցնը, զի կազին կուտուշով էր, թի ան կուտուշ։ Կսին կուտուշովը տու խան։ Կխարցնը, զի կազին չորս ոտնայը։ Կսին խա տու խան տուս։ Կսը զի կազին մազովը, թի ան մազ։ Կսին տու խան մազովը։ Ճարտար ախպեր մուրթուվ էց կխանը, կթլը տուս։ Հուքմթը մարդիր կտիսնան, որ ծուր ախպեր զուրին կխապը, խորոտըմ կտպին, կթղնին կերթան։ Հելը մնաց, մեր հա ընչխաս կթխիր, կլող կքուրեր, կսրախ կլողս կքուրվը։ Ան մեկ որ ճարտար ախպեր տուն չեր, էլավ բաղին ձմջուր իտը վար թուրվան տակցուց։ Մորեսաց, մարե, բիքու կլող լվամ։ Մերեսաց, իմ կլող չքուրվը, իս կլող չմ լվա։ Մեր տես տեն պախավ, հելավզ մեր պրնից անու կլող լվան։ Չէ ջուր շատ տաքի, մեր հանդամ հինը մերավ։ Հիրիկուն ճարտար ախպեր իրը տուն տեսավ մեր հանտե պարկեր էր։ Էսաց նավր է, ըզդիկ ախպեր էսաց, հմեն որ կլող կքուրվեր, իսել անու կլող լվացը, գո խլուս մնը ռհատ պարկիրը։ Երկու սկրվան լային ճոքուտ, ճուճ ախպեր նալաջացավ, հուր մեր տարա խուրից։ Օրը մնաց, մեկ էլ օր ծուր ախպեր էլավ տանիս, կնիկըմ անկնար են կգա։ Էսաց, հայ քակին վարքու խոր, դու հիպ ժրար եկար։
լարից հիտիվ կնգան, կնիկնել էսացի, իսկ ու մերը չիմ։ Էսաց, ադապսս, դու իմ մեր չիս, հերեք ներքի թաղիցինք, հիպ է լարիք իր։ Լարից հիտիվ կնգան, չուր, մախ, իրկիմ, բրնից, ըսպանից, լարան կապից վատ, քեշից կբերեր, օր տաներ, գերեզմնք տիր, թաղեր։ Անկնար, անկնար, սիցին ջանըմ, ան ինչ կանիս։ Եսաց, ախպերքիր, ինչ հիմարիր, իմ մեր հերեք տարանք խուրիցինք, հասորելըմ տտանիմ թաղիմ։ Ան մերիլ ծերնեն արին, խլիցին, աստուր ախպեր խորոտըմ տպիցին, գեղեն խանիցին տուս։ Անձուր ախպեր արից ուր ճարտար ախպեր, գացին քաղաքը։ Փելը մնաց հանտե, քաղքը հարուստ մարդը, անձուր ախպոր եսաց, չես իկա իմ կազարերեցա։ Եսաց վրե չեմ իկա, կգոմ։ Անելավ, անզանգին մարդու կազարա։ Ճուջ ախպերի թուղ գնաց ուրտուն։ Ձուր ախպեր, հելըմ կազիր տարավ երեցած։ Տեսավ, որ անունք հուրին սպուչիր, կտծով կքուրին։ Եսաց, շիվար կազիրու վերա լի գոչիլ է։ Պղին ծիտը վար անգրդին, էրցը ծուծ, աս կազիրու կլող մեկ-մեկ իտու հինը էխան։ Հեվարին կազիրու տեր իրը, եսաց, նավրեն ա կազիր թավալածին։ Եսաց, տա իմ զուրին կքուրին, իսել զանունք լվացը, ալ պշուր զուրինք չեն քուրը։ Անել կնաց տուն, հուր միտվե կսեր, չէ, դու տգաս տուն, իսկ ու պաշխուն տտամ քու ձեր։ Ձուր ախպեր, գիտեր, ուրին կերթեր տուն, ըզին տտպեն։ Անել կնաց, կազիրու տիրոջ մալ հեմեն, առից կնաց ուր տուն։ Ձուր ախպեր, ճարտար ախպեր, էլան խնդրած գեղեն փախան կացին։ Շատ կացին, քիչ կացին, խասան տեղը։ Պրուտ աման էր շինիր, ձուր ախպեր էլավ աման գնող։ Պրուտ էսաց, ճուչիր երկու կուրուշկան, պստկտիր 60 փարական, շատ պստկտիր 10 փարական։ Ձուր ախպեր էսաց, չէ, ուելա զմեն 10 փարական։ Կրվան։ Պերուտ ծուր ախպեր խասան հիրար, քանը պերուտ ամանք տիրուց կպախեր, կզատնաներ, ծուր ախպեր կերթեր մա ամանք տիրուն, չուր պերուտը ամանք տիր զմմեն սեղգից։ Աս պերուտ թղին ատե, հինք ուր ախպեր էլան պախան կացին։ Կացին տեսան վարճամխին մարդըմ ճաղցը քար կկտրեր։ Ծուր ախպեր էսաց, ատ ճաղցը քար իմնը, կրվան։ Ազատ մարդ կուշտըմ տպիցին, խնդրած ծուր ախպեր արիս ճաղցը քար կացին։ Կացին, ճնարիմ ծարը տակ նստան, ծուր ախպեր եսաց, մութնը, իլնինք ծարվե քնինք։ Անուն կելան ծարվե, ճաղցը քարներ խանիցին ծարվե։ Տեսան քարվան իրը, ատ ծարը տակ էթալ։ Գազամ գիշիր ընցավ, ծուր էսաց, զիշերըմ կգա, ինչը խանին։ Ճարտար էսաց, ախպեր, մշրը, նա կանտար մարդը սին, նա վրեն արունք էլ ասարվե։ Էսաց, ուելա, պնենավե, զիշերըմ կգա, սին, չսին, իստը շրիմ։ Շրից։ Տաստըմ սիցին անձրև կգա, տաստըմ սիցին չէ երկինք պարզը։ Տասուցըմ վերա արից, տասուցըմ վերա չարից, հախր ինչըղ էլներ խախանտան։ Բոմ էլ մնաց, էսաց, ախպեր, զիկակըմ կգա։ Էսաց, ախպեր, հիվը կանիմ, ախր ջորով անունք սախախան, պշում կաղքի պրնը։ Ասաց, չէ, Քրիստուս, տիլնիմ քաքիմ ճաղցը քարը ծակվե։ Էլավ քաքից ճաղցը քարը ծակվե։
թպ, թպ ընկավ ծարտակ։ Քարվնը մարդեր սիցին, նա ծարվե պամկանի ատ, ավրիցին փախիլու։ Ծուր ախպեր էլավ, ճաղցը կար ծարեն իթել։ Ինչ իթել, ծուր ախպեր պանցրի, շխ շխ գուծ ընկավ ծարվե։ Քարվնը խալք թղին փախան, ծուր ախպեր հետը ծարից իչան տակ։ Խաշտրան ցանվար անունց մալիրուն, մալիր արին իգին տուն։ Անունք խասան ուրինց վրասին, դու էլ խասնեք ցի մրազին։